Վարչապետի տեխնատոզները պետք է ներկայացնեն իրենց թիմը, այսինքն կաբինետը, անցումային կառավարության եթե չեմ սխալվում, ժառանգության ղեկավարներ ներկայացնում, այս խնդիրը ուզում ասել է Տեվյալը, որ այո, լավ է այն հնչում, բայց որևէ վարչապետի տեխնատոզ, որի ի սկզբանե կներկայացնի թիմ, դա կնշանակի, որ նա բացառում է այլ ուժերի, այլ թիմերի հետ նրառական գործընթաց ստանել եւ անցումային կառավարություն ձևավորել։ Եվ հետևաբար ես կարծում եմ, որ դա կարող է տեղի ունենալ այն ժամանակ, երբ որ կլինի այդ կոնսենսուսը, թե ով է անցումային վարչապետի տննածում կամ կընտրվի վարչապետի տննածում որպես վարչապետ եւ այն բոլոր ուժերը, որոնք մասնակցել են այդ կոնսենսուսին, այդ բոլոր ուժերից կլինեն մասնակիցներ, որոնք իրենց ոլորտներում հասար են աջողությունների։ Ինչի մասին մենք այստեղ գրել ենք ռազմագերիների հետ կապված ուրեմն ինչ է արել լուսավոր հայաստան քուսակցությունը ռազմագերիների հետ կապված հարցով ադրբեջանական մամուլում նյութեր կային, որ փորձ է արվելու հայաստանից մեր հայկական հայ ռազմագերիներին, հայրերին քայլելնել զորահանձում։ Մենք դիմել ենք ՄԱԿ, Կարմիր խաչ, Եվրոպայի խորհուրդ, տարբեր այլ կառույցների, Ռուսաստանի Դաշնության նախագահային ես խնդրով։ Եվ э اسپայդրությամ կարող եմ ասել որ նոմամբ անդ տը չունենալու։ Այս մեկ, երկրորդը։ Խանագի հետ կապված, թե քանի մարդ կա այնտեղ։ Պայվող պայմանները, վայրերը։ Դիմել են խոշտանգումների կանխարգելման կոմիտե Եվրոպայի խորհրդի, որը միակ մարմինն է, որը կարող է այցելել Ադրբեջան և տեսնել բաներում ինչ վիճակ է ովքեր կան, որտեղ են ապրում։ Եվ պահանջել են ոչ պլանային այցելություն կապի մեջ ենք հիմա քննարկում ենք։ Հաջորդը, մեկը ասում էր, չեմ իշխում ովեր։ Պետք է բոլոր ուժերը համախմբվեն, թույլ չտան Իմքայլի պատգամավորները գան, թե ինչ-որ նման-նման բաներ նման բան բան խոսվող։ Սրա մասին ես նոեմբերի 9-ի գիշերն եմ այստեղից ուղիղ եթերով ու նաև խոսել, որ չի կարելի գնալ հակասամանադրական ճանապարհով, չի կարելի որևէ ճևով բռնանալ որևէ համանադրական լիազորության նկատմամբ, այսինքն դրանք ըստ էության սխալ կոչեր են, ոչ մի տեղ չտանող կոչեր են։ Բաց դատավարություն ապաերազմի հետ կապված։ Նյուսար Հայաստան կուսակցությունն առաջարկել է պարիտետային հանձնաժողով։ Ինչ է նշանակում պարիտետային հանձնաժողովը։ Որ ամեն ուժ ունենում է հավասար մասնակցություն։ Ընկեթե ազգային ժողովում քնիչ հանձնաժողով մենք ստեղծենք, կստեղծվի պաշտպանության հանձնաժողով, քնիչ հանձնաժողով, որի նախագահը քրինի պաշտպանության հանձնաժողովի նախագահը, որը կներկայացնի Իմքայլը ដաշինքը։ Եթե աբար մենք առաջարկում ենք պարիտետային հանձնաժողով, իսկ խորթանական ուժերի հավասարթվով, նաև արտախորթանական ուժերի հավասարթվով եւ նաեւ ՀԿ-ների ծ եւ պետք է այո пателազմի նախա паտերազմական շրջանը, пателազմի ընդացքը եւ паտերազմից հետո ամոց շրջանը պետք է քննվի։ Բոլոր մեզ համար անհայտ, անհասկանալի վորոշումները, գործողությունները պետք է կան լույսի ներքո եւ հասկանանք թե ինչ է տեղի ունեցել։ Արաչարքն չիեց, որ քաղաքական կոնսուլտացիաները բանակցությունները լինեն հրաપરાկային։ Այսինքն քաղաքական ուժերի միջև ինչա բանակցվում։ Ուրեմն ուզեմ ասել, որ մենք միշտ varelենք բաց հրաપરાկային թափանցիկ քաղաքականություն։ Եվ այս ուետը էլ շարունակելու ենք նույն ձևով աշխատել։ ա, Ես արդեն ասացի, որ եղել է առաջարկություն Վազգեն Մանուկյանի այդ հանդիպման առումով եւ այդ հանդիպումը կազմակերպի եւ կհանդիպենք։ Այսինքն որևէ գաղտնի փակ բան չի լինելու։ Պատերազմական հանցագործությունների համար պատասխանատվության հետ կապված պետք է ասեմ, որ եվրոպական դատարանում արդեն բազմաթիվ դործեր կան մեջ գործընկեր իրավապաշտպաններն են դրանք ներկայացնում հայաստանի հանրապետության որպես պետություն պետության դեմ գանկատ ուղարկել արդեն եւ այդ գանկատները անընդհատ լրացվում են նայ վ ตุրքիայի դեմ կա նման գանկատ հնչեց էստեղից հարց որ այ դուք ասում եք համանադրական ճանապարհով պետք է տեղի ունենա այդ կոնսենսուսը եւ փոփոխությունը եւ ընդհանուր իմիգալու process-ը բայց ասված որ այդ մի կոմիզպետությունն են կօգտվում, մյուս կոմից դուք ուզում եք համանդրական ճանապարհը բայց հետաբար կոմնորոշուեք պետքա մեկը զոհաբերենք ես չեմ կարծում որ համանդրությունը զոհաբերելով կարող ենք պետությունը փրկել եւ այդաբար ես չեմ կարող տարանջատել համանդրությունը պետությունից եւ այդաբար մենք շարունակում ենք բնդել որ համանդրական ճանապարհով պետք է ցանկացած լուծում լինի bizem եւս մեկ անգամ շնորհակալություն հայնել ձեզ մասնակցության համար ազգային ժողովի աշխատակազմին լուսումները բարձր մակարդակով կազմակերպելու համար եւ նաեւ ասել, որ վաղը վերջին 4 օրյան իստն է լինելու այս տարվա այդ կանոնակարգ օրենքի եւ այլօր ուղակի հնարավոր չէ տեղավորել Եվ մենք հրատապ հարց ենք բերել ապագամավորների իշխողություններով 1/4 Բարգավաչայաստան խմբակցության այդ մասին, եւ վաղը երկրորդ նիստում քննարկվելու է ռազմագերիների հետ կապված խնդիրը։ Ա, Հույս ունենք, որ կառավարությունից կգաներ պատասխանի չէվ կասի մեզ, թե ինչա տեղի ունենում, եւ ինչ է արվում հիմա, որից հետո ազգային ժողովը ուղերձ է ընդունելու, այսինքն մենք ունենք ուերձի նախագիծ։ Ազգային ժողովի կայքում տեղադրված է վաղակ հարաբարակի այն եւս մեկ անգամ եւ այդ ուղերձը պետք է ազգային ժողովը ընթוני։ Ես հույս ունեմ իմ քայլի պատգամավորները նույնպես կքվի արկեն։ Այն ուղղված է բոլոր միջազգային կառույցներին, բոլոր ինստիտուտներին թվարկված է այնտեղ թե որ մարմիններին՝ Յակոմինսկի խմբի համախաղակա երկրներին, ՅԱԿ, Մինսկի խմբի երկրներին ոչ միայն համախաղակա ռազմագերիների փոխանակման հարցը շուտապույտ լուծելու համար։